Եսելունեմ սկզբից ասեմ ձեր թույլտվությամբ շնորհակալ եմ ցավում Տիկին Վարդանյանը գնաց բայց հուսով եմ գուցե ժամանակ ունենա լսելու չգիտեմ մեր նիստի կարծես թե առաջին օրն էր ես որպես գուցե այսպես ամենակրտսեր էս տարիքային կամ ցեներից մեկը բայց լրագության մեջ ինչ որ փորձ կամ ինչ որ բանի հասած մարդ ուտ խորհրդի կարգով տամ Հանձնաժողովի նիստերը, որպես այդպիսին, շատ ավելի քիչ են դիտում, շատ ավելի քիչ են լուսաբանում, քան մեծ նիստերը։ Հետևաբար այդ քաղաքական, այսպես ասացա, մենամարտերը բերեք տեղափոխենք այնտեղ, եթե ուզում եք ավելի այսպես դիտվի։ Այստեղ փորձեք, ես խտրեցի առաջին օրը, տեսեք, սահմանված է 1 րոպե կամ 2 րոպե աշխատակարգով ազ, բայց չեմ ընդհատում, թողում եմ, որ մասնագիտական փորձենք հասկանալ։ Սա մեկ։ Երկրորդ, ես այն դաշտն եմ, որ իրականում Տիկին Գալստյան, քանի որ դուք եք մենակնդմության ներկայացուցիչ մնացել, համ մեզ են հարվածում, համ ձեզ են հարվածում։ Եվ ոչ միայն մեզ, ձեզ խոսում ենք անընդհատ լրատվամիջոցներից, բայց ցավոք սրտի այսօր լրագրողներ կան, որոնք պաշտոնյայից շատ են ընկնում հարվածի տակ, հա, չգիտեմ, ինչ-որ մի fake edge, պարոն Անդրեասյանի ասած, այդ նույն լրագրողին վերցնում և ինչ ասես գրում է, հետո են դասական լրատվամիջոցներն են հղում անելով դրան, տարածում են։ Այսինքն ուզում եմ ասել, որ այստեղ բոլորս էլ ըստ էության, այդ անպաշտպանության ամեն մեկս մեր չափով ենթադրենք, հա բնականաբար քաղաքական պաշտոնյա ես, դու ավելի շատ թիրախում կարող ես, քան ինչ որ ոչ քաղաքական պաշտոնյան կամ լրատվամիջոցները, բայց բազմաթիվ են դեպքերը, ցավոք չեմ ուզում հիշատակել, այստեղ նստած երևի գրեթե բոլոր լրագրողները ցավոք սրտի իրանց գործունեության ընթացքում ինչ-որ մի փուլ, ինչ-որ մի հոդվածի պատճառով ընկել են այդ այդ արտականների տակ, եթե այդպես ձևակերպեմ։ Հիմա ամբողջ նպատակը հետևյալն է։ Լավ, երբ որ օրինակ անանուն աղբյուր ալինում Տիկին Վարդանյան ասաց, ուզում ենք սահմանափակել եւ պատասխանատվություն դնել լրատվամիջոցի վրա անանուն աղբյուրին հղում անելը։ Ես ուզում եի պարզապես իր համար, վստահ գիտի կամ ես գուցե սխալ հասկացա իրեն, բայց քաղաքացիական օրենսգրքի 1071-1 հոդվածը վաղուց, որտեղ մեր 6-7 տարի է ընդունվել այդ փոփոխությունը, ասում եմ հարգելի լրատվամիջոց, եթե դու ուզում ես օգտվես քո աղբյուրը չբացահայտել, ունի դաշտում ավելին ասում է եթե անգամ տեղեկատվության աղբյուրը անհայտ է հայտնի չէ ինչպես է դրսն տեղական ասում ապա լրատվամիջոցն է կրելու այդ զրպարտության եւ վիրավորանքի պատասխանատվությունը այսպես այն չեմ ասում որ մեր լրագրողները իմանան որ այսօր էլ իրենք երբ որ անանուն աղբյուրին են հղում անում այս նախագծով չի որ իրանց գնալու են դատարանում եւ պատասխանող կողմ որպես լինն այլ քաղաքացիական օրենսգրքի համապատասխան փոփոխությունը եթե չեմ սխալվում այն հայտնի է որ այսպես ստացավ ֆեյքերի դեմ պայքար ձևակերպումը կար կարծեմ հեղինակներից էր Գագիկ Ջանգիրյանը Արփին Ավանեսյան անդիմություն եւ իշխանություն համատեղ այդ փոփոխությունը բերվեց եւ հենց այդ ժամանակ լրացվել է որ հագել լրատվամիջոց ուզում ես անանուն քո աղբյուրներին հղում անելով գրի բայց եթե անհայտ է անհայտ չէ այլի փորձում եմ ինչպես օրենքում ագրված հայտնի չէ կամ լրագրողը ուզում է օգտվել իր աղբյուրը չբացահայտելու իրավունքից, ապա այդ տվյալ լրատվամիջոցն է գրում պատասխանատվություն, այսինքն այս սահմանափակումը, որը որ իմ պատկերացմամբ փորձում էր ներկայացնել Տիկին Վարդանյանը, դա վաղուց 7 տարի է կա արդեն։ Խոսքը վերաբերում է հենց պարոն Անդրեասյանի ասած, որ ֆորմալ առումով դուք կարող եք ասել, հենա հայտնի է, հղումը տվել է եւ ցավոք սրտի բոլոր ճամբարներում է գուցե կարող է այդպես լինել։ Եթե ուզում ես ինչ-որ մեկին վիրավորես կամ զրպարտես, եկը բացես մի հատ Telegram-յան ալիք, անունը կդնես, չգիտեմ, ասել Անկախ Հայաստան կամ մեկ այլ այս fake անունը չհիշեցի, իր անունով տարածենք ցանկացածից վերաբերյալ ինֆորմացիա եւ ես ռոպես դրատամիջոց կասեմ, տես, այս հոդվածը, որ քաղորում գրել եք անհայտ կամ ըստ էության չբացահայտում, ես բացահայտում եմ, հեսա գրածա, վեկալնեմ, պատշաճ հղում են արելեմ, տարածում, այստեղ է բացը, որ մենք հիմա ես այդպես եմ հասկանում, որ ես նախագիծը փորձում եմ լուծել։ Այսինքն, այս դեպքում դուք որ ասում եք, ինչ որ լրացուցիչ հադուք է ձեր խոսքում ասեք, լրացուցիչ սահմանափակում, խոսքի ազատություն եւ այլն եւ այլն, չէ, չի արգելվում։ Էլի ազատ ես արգելել լրատվամիջոց, ուզում ես այս fake-ին հղում անես, է արա, բայց դու ես կրել այդ պատասխանատվությունը։ Քեզ որևէ մեկը չի արգելում, ուզում ես օրը 10 անգամ այդ fake edge-երին հղում անելով քո դիտելիությունը, քո գովազդը ապահովի, բայց կներես պատասխանողի կողմից է, պետք է մի քիչ են հակառակ կողմից, չէ՞, շահերը պաշտպանի, որտեղ այսօր մենք խոսում ենք սահմանադրությամբ ամփոփող հոդվածների մեծ մեկը այդ մարդու արժանապատվությունն է, բայց ցերևը ստացվում է, որ ամենաապաշտպանը հենց այս հատվածն է գալիս, գնում ես օրինակ դատարանն ասում է, դու անհայտ այդ աղբյուրը ով է եւ այլն եւ այլն։ Սա հիմնական մասն է եւ նաեւ համանդրական դատանի մասով այդ հայտնի որոշումը, եթե ես չեմ սխալվում, հենց այդ նույն որոշման մեջ էր ապսոսելի չկա Տիկին Վարդանյանը, այնտեղ ասում է,
որ այնպես չի, որ բացարձակ է աղբյուրը բացահայտելու իրավունքը, պարոն Անդրեասյան, եթե դուք ավելի լավ կհիշեք, կարող է ինձ հուշեք, բայց որոշակի դեպքերում պարտավոր է լրատվամիջոցը բացահայտելու հակարծս աստիճան չէ, այսինքն ծանր հանցագործությունների դեպքում եւ այլն պարտավոր է բացահայտել, հա, այդ հայտնի որոշումն է, ասեմ, դա վերնագրով գնաց, որ հաղթել է, այո, հաղթել է կարծես լրատվամիջոցը, Արտակ Զենալյանը ոնց էր ներկայացնում շահերը, բայց կան նաեւ որոշակի սահմանափակումներ, հիմա ամբողջ խնդիրը է սա, գուցե սխալ ներկայացվեց, գուցե չընկալվեց, բայց պարոն Ովանեսյան, ես կխնդրեմ նաև ձեր եզրափակիչ ելույթում ամբողջացնել, որպեսզի բոլորս հասկանանք, որ այստեղ նպատակը ոչ թե կոնկրետ ինչ-որ կառավարող ուժի, այսպես ասած, շահերի պաշտպանությունն է, այլ բոլորի շահերի պաշտպանությունն է, եւ Տիկին Գալստյան, ես օրինակով, օրինակ վերեցի, թե ինչ կարա լինի այսօր, օրինակ այն լրատվամիջոցները, որ ձեր ճամբարում ընկալվում է որպես իշխանական լրատվամիջոց, է հղում կանի իրա, այսպես ասած, հա, իշխանական ճամբարին հարիր ֆեյքերին եւ առավոտից երեկո կարող է ձեր խմբակցության, ձեր խմբակցության ղեկավարի եւ այն հասցեով, հասցեին այդ վիրավորական եւ զրպարտող նյութեր տարածելու ստացումը անպաշտպան ենք, այսինքն բերեք հասկանանք, որ սա կարծես թե բոլորի սայթում նայ նորից եմ ասում լրագրողներին է պաշտպանում իմ տպավորությամբ։ Մի քանի այո հարցեր կան եւ ես եմ երկրորդում, պարոն Ովանեսյան, անգամ պատրաստ եմ մեր հանձնաժողովի ֆորմատով մեծ դահլիճում կամ 34-ում կազմակերպենք հանդիպում, գուցե հենց այստեղ այս միս կոմունիկացիան գնացել, նաև լրատվամիջոցներն են հիմա շատերի մոտ գուցե տպավորությունը, այդում է ձեր ասած, ես եմ նամակ ստացել մի կազմակերպությունից, անունը չեմ թերցում, որպեսզի մյուսների նկատմամբ ինչ-որ բան չլինի, բայց երբ ընթերցում ես ամբողջ 3-4 աջանոց, այսպես ասած, բովանդակությունը, հասկանում ես, որ ինչ-որ մի բան այստեղ սխալ է գնացել, այս մարդիկ չեն հասկացել, որ իրանց չես սահմանափակում, այլ ընդհակառակը իրանց պաշտպանում ես, այդ թվում ես միայն խոսեցի լրագրողների, բայց կա նաև լրատվամիջոցների նկատմամբ ֆեյքային արշավներ, հետո այդ արշավները վերցնում են այլ լրատվամիջոցները, կոնկրետ լրատվամիջոցի սեփականատիրոջ հասցեին եւ այլն եւ այլն տարածում են, եւ այդ մարդները այստեղ լրատվամիջոցն էլ իր սեփականատիրոջով հանդերձ մնում անպաշտպան։ Շնորհակալ եմ, կներեք, եթե 2 րոպեն անցա, բայց հերթով գնանք, երևի թե